Մարտ ամիսը սովորաբար լինում է սառը, քանի որ Ջավախքը հանդիսանալով բարձրադիր լեռնային գոտի, միշտ չէ, որ օդի ջերմաստիճանը համապատասխանում է եղանակին կամ ամիսներին։ Քիչ արևոտ, քիչ սառը եղանակը ճանապարհների ու մանավանդ մայթերի համար ստեղծում է անհարմար իրավիճակ, հիմնականում հետիոտնի համար։ Տեղ-տեղ մերկասառույց, ստվերոտ հատվածներում, բարձրահարկ շենքերի մուտքերում, բակերի կամ այլ շինությունների դիմաց։ Սա կարող է դպրոցականների ու տարեցների համար լինել դժբախտ պատահարների առիթ։ Մայթերով քայլելն անհնար է, իսկ փողոցի մեջտեղով քայլելը վտանգավոր։ Սառույցը շատ, շատ վտանգավոր է։ Տրոտուարները անցանելու անհնար է։ Ժողովուրդը գայնին, մեծ մարդ են գայնին, ոտք կկոտրին։ Շոշեր լավ է, աղբեր ենք, բայց տրոտուարներուն ոչ։ Դիք պետք է անպայման մեկ չմփեռենք սիրուն, որ մարդիկ չեն բար։ Հիմնականը, չգիտեմ, խնդիրը ումն է, այդ խնդիրը վեր պտի վերակապանեն, որ փեռեն։ Մարդոց մեղք են, մանկան մաքուր։ Սաղ տրոտուարներն են, նույն վիճակն է։ Պետք է փեռել, մաքուր, լավ, որ մարդիկ անվտանգ ապրեն։ Վտանգ չկա։ Մեղք են, առանց էդ է նեղ բասկ է, սաղ։